Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, վախենք ձեզ տեսնելու համար եւ այսօրվա մեր հավաքի եւ խորհրդակցության նպատակը հետեւյալն է՝ հաշվի առնելով նաեւ իրավապահ համակարգում տեղի ունեցած կադրային նշանակալի փոփոխությունները, ամփոփել կոռուպցիայի դեմ պայքարի վերջին ավելի քան մեկ տարվա արդյունքները եւ կողմնորոշվել մեր հետագա անելիքների վերաբերյալ այս հարցի կապակցությամբ։ Ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ կոռուպցիայի դեմ պայքարին մենք պետք է մեր երկրում նոր թափ հաղորդենք եւ եթե կարելի ասել, այս պրոցեսը ենթարկենք ռեստարտի, որովհետեւ չափազանց կարևոր եմ համարում ոչ միայն նախկինում տեղի ունեցած կոռուպցիոն բնույթի հանցագործությունները բացահայտելու առումով, այլև ես ուղղակի համոզված եմ, որ եթե մենք բավարար չափով սկզբունքային չլինենք այս հարցում, կոռուպցիա մի երևույթ է, որը ինքը նոր պայմաններին ադապտացվելու ձևերը կգտնի եւ փուլ-փուլ կամաց-կամաց սողացող ձևով վերադառնալու հատկություններ կցուցաբերի։ Եվ ընդհանրապես ուզում եմ արձանագրել, որովհետև դա սովորաբար հայտնի հանգամանքների բերումով այդպես էլ ընկալվում է, երբ որ ասում են կոռուպցիոն բնույթի հանցագործություններ, հասկանալի պատճառներով միշտ նկատի է առնվում նախկինում տեղի ունեցած կոռուպցիոն հանցագործությունների դեպքերը, բայց ուզում եմ արձանագրել, որ մենք այո, դա նկատի ունենք, բայց միայն դա նկատի չունենք, եւ նույնքան կարեւոր է կոռուպցիայի դեմ պայքարը այսօրվա իմաստով, այսօրվա պետական կառավարման համակարգի իմաստով, եւ ես հույս ունեմ, որ մենք այսօրվա քննարկումների արդյունքում նաեւ կապահովենք իրավապահ համակարգի փոխգործակցության լիարժեքությունը, որովհետեւ այս ընթացքում որոշակի խնդիրներ են առաջացել նաեւ այս ոլորտում։ Իհարկե կոռուպցիայի դեմ պայքարը մեզ համար ունի մի քանի կարևոր նպատակ, դրանցից մեկի մասին ես արդեն ասացի, որը պրոֆիլակտիկ նպատակն է, որ մենք բացառենք կոռուպցիոն երևույթի վերաարմատավորումը Հայաստանի պետական կառավարման համակարգում։ Երկրորդ ուղղությունը շատ կարևոր է, որ պետությանը եւ ժողովրդին հասված վնասները վերականգնվում են։ Իհարկե վերջին տվյալներով մենք մի տարի 4-5 ամսվա տվյալներով մոտավորապես 51 միլիարդ դրամ արդեն վերականգնել ենք, որը սկզբունքորեն ինքը փոքր գումար չի, բայց ըստ էության նաեւ այն տեղեկատվությունը, որ մենք իրար հետ ունենք եւ գեներացրել ենք, ձևավորել ենք, մեզ հիմք է տալիս ասելու, որ իրականում այստեղ շատ ավելի մեծ անելիք կա։ Հաջորդ կարևոր ուղղությունը Հայաստանում ի վերջո այս առումով նաև կարգ ու կանոն հաստատելու անհրաժեշտությունն է, բայց ես էլի ուզում եմ, քանի որ գիտեմ նաև, որ հարակից մեկնաբանություններ են լինելու, մեր այս գործողությունները միևնույն ժամանակ չպետք է որևէ կերպ լինեն կամ ընկալեն որպես ռեպրեսիաների գործընթաց։ Սա նույնպես շատ կարևոր է, ողջ գործընթացը պետք է կազմակերպվի այնպես, որ Հայաստանի ժողովրդավարական իրավական պետություն լինելու իմիջը որևէ կերպ չվնասվի եւ ընդհակառակը ամեն մի նման գործողություն եւ ամեն շարժում այդ ուղությամբ ավելի ուժեղացնի մեր երկրի ոչ միայն իմիջը, այլեւ այդպիսին լինելու իրականությունը։